Ներկայիս Հայաստանի երկու հիմնական խնդիրներն են ինչպես ձեռբազատվել գործող իշխանությունից եւ ովքեր են ձևավորելու նոր իշխանությունը։ Մարդկանց մոտ կա պատկերացում, որ մենք դժգոհ ենք այս գործող իշխանությունից, որը միայն դժբախտությունները մեզ բերել եւ իրենք ամեն ինչ տապալել են եւ նաեւ ներքաղաքական կյանքում ոչ մի ծրագրեր չեն կարողացել իրականացնել եւ նաեւ չենք ուզում, որ լինի հին իշխանությունը։ Եվ այստեղ առաջանում է հարց. իսկ հին իշխանություն ասելով մենք ինչ նկատի ունենք, այսինքն մարդիկ, որոնք առաջ եղել են իշխանության, թե ինչ որ հարաբերությունների մասին, այսինքն ինչպիսի հարաբերությունների վրա էր ձևավորվում այդ իշխանությունը եւ որին եկենք անկեղծ լինենք, նաեւ ինչ որ առումով մասնակցում էր ողջ հասարակությունը։ Ընդհանրապես հարաբերությունների հարցը դա շատ կարևոր մի խնդիր է եւ հարաբերությունների վրա հենց ձևավորվում են կրոններ, քաղաքակրթություններ եւ հարաբերությունների փոփոխությունը փոփոխում է նաեւ պետությունների ապագան, այսինքն նոր հանրություններ են առաջանում եւ շատ կարեւոր է հասկանալ, թե ինչպիսի հարաբերություններ կային մասնավորապես մինչև 2018 թվականը։ Հարաբերությունները, եթե կարճ խոսենք, բավականին հստակ են, այսինքն իշխանությունը ձևավորվում էր ընտրությունների ժամանակ եւ տարբեր խմբեր էին մասնակցում այդ ընտրություններին, ով որքան ձայն կարողանում էր բերել, համապատասխան կշիռ էր ձեռք բերում ապագա իշխանության մեջ, այսինքն իշխանությունը ինչ որ առումով պայմանագրային իշխանություններ եւ տարբեր ռեգիոնալ խմբավորումներ կամ ռեգիոնալ կլաններ, բիզնես շրջանակներ միմյանց հետ գալիս էին համաձայնության եւ ամբողջ երկիրը ըստ տարածք, ըստ ներկրումների, ըստ բիզնես ոլորտների բաժանվում էր այդ բոլոր մասնակիցների մեջ, այսինքն դա պայմանագրային հարաբերություններ էր իրենից ներկայացնում եւ երբ որ մենք ասում ենք հին իշխանությունները, որոնք շատերը բնութագրում են քրեաօլիգարխիկ համակարգ կամ օլիգարխիկ համակարգ, շատերը նույնիսկ դա անվանում են կրիմինալ, նկատի ունենալով, որ եւ կրիմինալ քաղաքապետներ են ունեցել, նախարարներ են ունեցել, պատգամավորներ են ունեցել, այդ հարաբերություններն էր։ Հիմա եթե մենք փոխում ենք հարաբերությունները, ապա դա նշանակում է, որ ընտրությունների ժամանակ այլ ուժեր են մասնակցելու եւ որոնք այլ խնդիրներ են դնելու, այսինքն հարաբերությունները փոխվում են։ Արդյոք 2018 թվականից հետո այդ հարաբերությունները փոխվել են եւ արդյոք 2026 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ նման հարաբերությունները չեն կարող վերականգնվել։ Մենք այս պահին ունենք վերջերս տեղի ունեցած երկու կարևոր ընտրություններ Հայաստանի մայրաքաղաքում եւ երկրորդ քաղաքում 2023 թվականին տեղի ունեցավ Երևանի ավագանու ընտրությունները եւ վերջերս տեղի ունեցավ Գյումրի ընտրությունները։ Այլ փորձենք հասկանանք այդ ընտրությունների ժամանակ ինչ է տեղի ունեցել եւ արդյոք դա հիմք է տալի, որ 26 թվականին այդ պայմանագրային, ստվերային պայմանագրային հարաբերությունների վրա ձևավորված իշխանություն մենք նորից կունենանք, թե չենք ունենա։ Ուրեմն Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չկարողացավ հավաքել բավարար ձայներ։ Նրան կցորդ ուժը Հանրապետություն կուսակցությունը նույնպես չկարողացավ օգնել մեծամասնություն ստանալու համար եւ հանրային ձայն կուսակցությունից, ինչպես հիմա ասում են, տեղի ունեցավ անասնագողություն, այսինքն որոշ ինչ-որ եղանակների միջոցով որոշ պատգամավորներ կարողացան միացնել գործող իշխանության ձայներին եւ ունենալ քաղաքապետ։ Հիմա առաջանում է հարց. արդյոք եղել է ինչ-որ պայմանավորված մասնավորապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ հանրապետություն կուսակցության միջև, այսինքն պայմանավորվածությունը մենք տալիս ենք ձայն, ստանում ենք ինչ-որ բան, որը ունի հանրային նշանակություն, այսինքն հանրային ունեցվածքից ինչ-որ բան տրվում է ինչ-որ խմբավորման։ Եվ այս վերջերս, այո, եղավ մամուլում
մի հետաքննություն, որտեղ պարզվեց, որ Երևանի կենտրոնում ամենագեղատեսիլ վայրը դա Կասկադն է, որի վերի հատվածի համար մրցույթ էր սահմանվել, որովհետև այնտեղ շինարարություն տեղի ունենա, եւ այնտեղ պետք է լիներ ինչ-որ հանրային տարածք, այգիներ լինեին, արվեստի կենտրոն լիներ եւ այդ աստիճանները բարձրանալ մինչեւ մանումենտ, եւ պարզվում է, որ մրցույթում հաղթել է Հանրապետություն կուսակցության ղեկավարի ընտանիքի անդամը իր ամերիկացի հնդիկ գործընկերոջ հետ եւ այդ տարածքը լինելու է ոչ միայն հանրային տարածք, այլ այնտեղ լինելու է հյուրանոց, այնտեղ լինելու են առանձնատներ, այսինքն դա նշանակում է, որ հանրային տարածքը բիզնես նշանակություն է ձեռք բերում, որը պետք է բերի եկամուտ եւ այդ եկամուտը ստանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար ձայներ ապահովված կուսակցությունը։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կա ստվերային պայմանավորվածություն հանրության հաշվին։ Այսինքն փորձ է արվում վերականգնել այն հարաբերությունները, որոնք կային մինչև 2018 թվականը։ Հիմա Գյումրիում է ընտրություն տեղի ունեցել։ Մենք Գյումրի ընտրություններում նույնպես քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չկարողացավ մեծամասնություն ունենալ եւ 4 ընդդիմադիր ֆրակցիաները պետք է իրենք իշխանություն ձևավորեն եւ այնտեղ շատ հետաքրքիր գործընթացներ տեղի ունեցավ։ Ուրեմն Մայր Հայաստանը եւ Ռուբեն Մխիթարյանը հայտարարեցին, որ իրենք իրենց ձայները տալիս են երկրորդ տեղը գրավողին, այսինքն ընդդիմությունից առաջ տեղը գրավողին, առանց որևէ պայմանների, այսինքն դիմաց ոչինչ չեն ցանկանում, ոչ քաղաքապետ, ոչ վարչության ղեկավարներ եւ այլն։ Եվ եւս մեկը ընդդիմությունից երկար ժամանակ լռություն պահելուց հետո ասաց, որ կապահովի, սակայն ընդդիմության մեջ գնում են խոսակցություններ, բա ինչպես կլինի, եթե ընդդիմադիր ֆրակցիաները միավորվում են, արդյոք չարժի փոխքաղաքապետ տալ մյուսներին կամ ինչ-որ պայմանների շուրջ գալ համաձայնության, կամ այդ թող լինեն վերջի տեղերը զբաղեցնողները, որ լինի ավելի արդար եւ այլն։ Այսինքն քննարկվում էր հարց, որ պետք է գալ ինչ-որ պայմանավորվածության իշխանության շուրջ, պայմանավորվածության եւ այստեղ հիմնական վտանգը այն է, որ 2026 թվականին մենք ունենալու ենք մի խորհրդարան, որտեղ տարբեր ուժեր ներկա կլինեն եւ առաջատար ուժ չի լինելու, մասնավորապես ընդդիմադիր համարվողներից, եւ առաջանալու է հարց, պետք է պայմանավորվել եւ պայմանավորվել ինչի շուրջ։ Այստեղ է բոլոր հարց, ամբողջ խնդիրը, որ մենք խոսում ենք հարաբերությունների մասին։ Եթե պայմանավորվում են ապագա իշխանությունում տեղերի շուրջ, եթե պայմանավորվում են ինչ-որ ոլորտների վրա վերահսկողության ձեռք բերելու շուրջ, դա նշանակում է, որ մենք ունենալու ենք նույն այն հարաբերությունները, որոնք եղել են մինչև 18 թվականը։ Եվ նաև Գյումրի ընտրությունների ժամանակ նման փորձեր արեց նաև իշխանությունը, այսինքն քաղաքացիական պայմանագիրը համենայն դեպս մամուլում դրա մասին շատ էր գրվում, որ փորձում էր ընդդիմադիր որևէ մեկի հետ բլոկ կազմել եւ իշխանությունը հանձնելով ընդդիմադիրին նաև մասնակցել այդ համաձայնությանը, ինչ որ ոլորտներ վերցնել։ Այս վտանգը 2026 թվականին լինելու է բավականին հստակ։ Եվ ես քանի որ իմ խոսակցությունը սկսեցի հարաբերություններից, այ շատ կարևոր են դա ինչպիսի հարաբերություններ են լինելու ոչ միայն կուսակցությունների միջև, որոնք մասնակցելու են ընտրություններին, այլ ինչպիսի հարաբերություններ են լինելու ընտրողների եւ ընտրվողների միջև։ Արդյոք ընտրողների մոտ այն գիտակցությունը կլինի, որ իրենք ընտրում են քաղաքական ուժերի, որոնք ունեն քաղաքական պլատֆորմ, թե իրենք ընտրում են ինչ-որ կլաններ, որոնք ունեն իրենց անձնական խնդիրները։ Իսկ ինչ է նշանակում քաղաքական պլատֆորմ, այսինքն դա ապագայի մասին ծրագրեր են, ապագա ռեֆորմների մասին հիմնված մեր 30 տարվա սխալների վրա, որոնք կարող են երկիրը նոր իրավիճակում դնել։ Հին իրավիճակը շարունակել, դա նշանակում է ոչ միայն այս երկիրն է վտանգի տակ,
այլ նաև հայ ժողովուրդը որպես ազգ ինքը արդեն մեծ հարցականի տակ է հայտնվում, որովհետև այս գործող իշխանությունը ոչ միայն մեծ պարտության է տարել, այլ ինքը ծրագրավորված կերպով ոչնչացնում է մեր ազգային բոլոր էմոցիաները, խորհրդանիշները եւ այն ամենը, ինչը կարող է մեզ միավորել։